Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, իմ այսօրվա ելույթը ես վերնագրել եմ այսպես, ինչ որ մեկը կամ ոչ մեկը. Սիրելի արենակիցներ, ճիշտ ասած, այս մտքերի փոխանակություն ասացի այս ելույթս ունենամ հենց ապօրինի գույքի բռնագազման օրենքի նախագծի քննարկման ժամանակ, որտեվ այն մարդիկ, ովքեր այս պահին դրսում պայքարում են, չեն պայքարում Արցախի համար, չեն պայքարում Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի համար, այլ պայքարում են իրենց ունեցվածքը պահելու համար. Տեսեք, կանդրադառնամ մի քանի հայտարարությունների. Ինչ որ Մալյոկ հայտարարում է, թե իբրև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունի իշխանություն. Սիրելի այրնակիցներ, մենք ամեն օր մարզերում, գյուղերում, քաղաքներում շրջում ենք, խոսում ենք, բայց եկեք տեսեք, այդ Մայլոքին չեն հասցրել, որ ինքը նույնիսկ ընդդիմության լիդեր չի կարող լինել, որտեվ իրեն ժողովուրդը ուղղակի չի ընդունում. Հայտարարում է, թե իբրև 44-օրյա պատերազմում արել եմ այն, ինչ չի արել քաղաքացիական պայմանագիր խմբակցության բոլոր անդամները. Ուրեմն ձեզ հայտնեմ մի տեղեկություն. 44-օրյա պատերազմներ, հոկտեմբերի 20, երբ մի Սաղաթելյան ազգանունով մեկին բերեցին իմ ջոկատ, Գեղարքունիկ ջոկատ, որի անունն էր Վաչիկ Սաղաթելյան, Իշխան Սաղաթելյանի հայրը, ով այս ելույթս կլսեն Գեղարքունիկ ջոկատի բոլոր անդամները, բոլորն անխտիր, կհիշեն այդ պահը, երբ խնդրում էր, որ ես հիվանդ եմ, ինձ թող տուն գնամ, իմ տղաները կգան ու կմասնակցեն, գնաց, տղաներից ոչ մեկ չեկավ, ու չեմ էլ կարծում, որ մեկ օր գոնե գնացել են 44-օրյա պատերազմի ընթացքում, ու այդ մարդը այս կանգնում հրապարակից հայտարարում է, թե իբրև ինքը ավելին է արել, մոռանալով, որ այս դայլիճում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում կան պատգամավորներ, օրինակ պարոն Ասլանյանը եւ այլ ընկերներ, ովքեր պատերազմների մասնակցել են ու բազմաթիվ կորուստներ, ընկերներ են կորցրել, ու պետ չի այդ 44-օրյա պատերազմի մասին այդպես խոսել, որտեվ դա մեր առհավիրտն է, ժողովուրդ ջան, պատերազմ անցած մարդը երբեք պատերազմի մասին երկար չի խոսում. Սիրելի ժողովուրդ, հայտարարում է, որ մենք իդեմս վարչապետ Նիկոլ Փաշինյանի դիկտատուրա ենք հաստատում Հայաստանի Հանրապետությունում, ժողովրդավարությունը մոռանում է դիկտատուրայի հետ, մոռանում է 2008 թվականի մարտի 1-ը, երբ մեզ ծեծելով, երբ դեռ 17 տարեկան էի անչափահաս, ծեծելով անում էին ոստիկանական բաժանմունք, երբ 2012 թվականի Հայազգային կոնգրեսի ժամանակ ոստիկանությունը չթողեց շտաբումս մնայի, տարավ բաժին եւ չթողեց վստահված անձները, երբ 2017 թվականին, երբ ընդունեցին ազգային պարկ Պոհակում որպես տեսուչ աշխատանքի, ապրիլի 17-ի ընտրությունների խորհրդարանական ընտրություններից հետո Արծիվ Մինասյանը հանրական տվեց, որ ազատ են ինձ աշխատանքից, ազատեցին ինչ պատճառը բանելով, ինձ ընդունել էին 2 տարի պայմանագրով, բայց ազատեցին ասելով, որ մենք քեզ 3 ամսով ենք ընդունել, ինչի մասին է խոսքը, ժողովուրդ ջան, նրանք հայտարարում են, որ հա այդ իշխանիկը ասում է բանը, ոստիկանին ասում, կներեք, վերջացնում եմ, ոստիկանին ասում է, մատերդ կջարդեմ, ախր մենք իրեն հլը մարսպետայանից գիտենք, ժողովուրդ ջան, երբ մտնում է իր սենյակ, ոտքերն ու ձեռքերը դողում էին, ին դուրս գալուց հետո էլ հեռախոս վերստում զանգում է տարածքային կառավարման նախարարություն եւ բողոքում, թե Գրիգորյան Նարեկն իմ հետ բարձրախոսում, ու այսօր այդ տղեն խոսում է դուխից, եւ իմ զորակցությունն եմ ուզում հայտնել այն ոստիկաններին, ովքեր վիրավորվեցին ինչ որ խուլիգանների կողմից, Եվ են քաղաքացիներին, ովքեր մոլորված են եւ այս պահին չգիտեն ինչ են անում։ Շնորհակալություն։